Civilnet հկրկին ուղի եթերում է, ես Թաթուլ Հակոբյանը, հերթական մեր հյուրն է այսօր, Մանվել Սարգսյանը, Մանվել Սարգսյանին ներկայացնելու շատ կարիք չկա, ուղղակի ասեմ, որ նա այսօր ռազմավարական եւ ազգային հետազոտությունների հայկական կենտրոնի տնօրենն է, ղեկավարն է։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան, որ եկել եք, մասնակցել եք ընտրություններին։ Ես գտնում եմ, որ ընտրություններ չկա Հայաստանի։ Եվ դա շատ էական հանգամանք է հասկանալու եւ համապատասխան վերաբերմունք ցուցաբերելու։ Ինքս եմ տեսել, որ տարբեր խավեր փորձում են հասկանալ, ինչ անեն այս ընտրությունների հետ։ Տեսնում եք ինտերնետում բազմաթիվ փչացրած քվեաթերթիկներ, որոնք նույնպես ցույց են տալիս, որ մարդիկ մտածում են, ինչ անեն, գնան ընտրությունների, չգնան ընտրությունների, քվեարկեն, չքվեարկեն, փչացնեն, բոյկոտեն։ Տեսեք ինչ վիճակ է ստեղծվել այս երկրում եւ իսկապես մենք պետք է մտածենք դրա մասին, ինչու է ասեք երկերը գալիս այս վիճակի, ի՞նչն է պատճառը։ Ինչն է պատճառը։ Պատճառը դա է, որ մարդիկ ընդհանրապես հավատը կորցրել են, որ Հայաստանում կարող են լինել ազատ ընտրություններ։ Սա ամենաեական բանն է։ Հենց այս ընտրություններում կորցրեցին հավատը, որտեղ ընտրությունները ես չեմ ուզում պիտակավորենք, պարոն Սարգսյան, բայց որևէ նախագահ մեր երկրում միշտ էլ ունեցել է լեգիտիմության լուրջ պակաս, լուրջ դիֆիցիտ։ Ինչու հենց այս անգամ։ Որևէտեւ այս անգամ կատարվել է աննախադեպ մի երևույթ, երբ որ դեռ չսկսված արդեն վիճարկվել է ընտրությունների օրինականության խնդիրը։ Մինչ այս 15 տարի խոսվում էր ընտրությունների արդյունքների մասին, վիճարկվում էին արդյունքները։ Այո, այս անգամ արդեն ի սկզբանե թե շարք քաղաքական ուժեր, թե անգամ առաջադրված գործիչներ կասկածի տակ են դրել ընտրությունների օրինականությունը։ Տեսնում եք, սա լրիվ նոր իրավիճակ է ստացվել, այսինքն թե քաղաքական ուժերը, թե հասարակության զգալի հատված չէր ճանաչում այս ընտրությունների օրինականությունը։ Եվ բանավեճը եղել է հենց դա, մի ամսվա մեջ գործիչներ կային առաջադրված, որոնք ավանդական մոտեցում են ցուցաբերել, որ այս անգամ գուցե եւ հնարավորություն ստեղծվի փոխել ինչ-որ մի բան եւ կոչ էին անում ընտրողներին մասնակցել։ Ինչ կանով էին հավատում, չհավատում, դա երկրորդական բան է։ Սակայն զուգահեռ դրվում էր մի խնդիր, որ այս ընտրությունները կարող են ընդունվել որպես օրինական, եթե ինչ-ինչ պահանջներ պետության կողմից կատարվեին։ Դա տարբեր բաներ կային, պահանջներ, ասինքն եղել է պահանջ ցուցակները հստակեցնել, ընդհանրապես հրապարակել այն մարդկանց անունները, ովքեր երկրում չեն, բայց ցուցակներում են։ Եղել է ավելի ռադիկալ մոտեցում, որ այս ընտրություններում իրավունք չունի մասնակցի քաղաքական ուժ, որը թե ընտրակաշարք է բաժանել մինչև հիմա, թե ճնշում է գործադրում ընտրողների վրա։ Նման քաղաքական ուժը, բնական է, դա հանրապետական կուսակցության մասին է, մեղադրվում էր հակասահմանադրական գործունեության մեջ եւ պահանջ կար, որ այս ուժը իրավունք չունի մասնակցի եւ նա թեկնածու պիտի հանի իր թեկնածությունը։ Տեսնում եք, այսինքն բավականին անսովոր ինչ-որ մի իրավիճակ է ստեղծվել եւ այդ անսովոր վիճակում ես նկատեցի, որ գործող, ասենք, իշխող ուսակցություն, ասենք, որ իրեն նմանեցնում է պետության հետ, նույնպես ինչ-որ իրենց զգաց այդ անսովոր վիճակում, հասկանում եք, մարդիկ սկսեցին իրենց պահել այնպես, որ միշտ ոմա կարծես թույլ չէին տալիս իրենց նման բաներ անել, այդ հայտնի միջադեպերը, որտեղ գործող կուսակցության, ասենք, թեկնածուն հայտարարում էր բաներ, որ ընդհանրապես անթույլատրելի են
Բայց դա ես կարծում եմ այն ներթացած վիճակից էր, որ կարծես թե ես գնա բարկա, վաբանկ են արդեն գրել, երբ որ ամեն ինչ բոլորին պարզ է, բայց դուք ստիպված եք ձեզ դրսևորել, այնպես կարծես թե ոչ մի արտարոց բան չկա։ Այդ մենք այս անգամ դա տեսանք, որը ընդհանրապես ես կարծում եմ հասարակության մեջ վերջին հավատը, ուրեմն ոչնչացրեց դեպի ընտրություններ։ Պարոն Սարգսյան, ես ունեմ հետևյալ հարցը տալ։ Ստեղծվում է տարին տարու վրա իշխանությունները ավելի են ամրապնդում իրենց վիճակը, կյանքը չի լավանում, մարդիկ դժգոհում թողնում են հեռանում և որքան դժգոհությունը շատանում է, որքան աղքատությունը ավելանում է, գործող իշխանությունները ավելի հեշտ են մնում իրենց պաշտոններում, այսինքն վերընտրվում նախագահ կամ որ բառը որ ուզում եք օգտագործենք հիմա, այս վիճակից դուրս գալու ճանապարհը որն է, ինչ անել, այսինքն այս հարցն ենք տալու, ինչ անել, որպեսզի գործող իշխանությունը չկեղծի ընտրությունները։ Ես նկատի չունեմ միայն այսօրվա իշխանություններին, որովհետև հանրապետականից առաջ մեկ այլ ուժ կար և այլ նախագահ կար, որը կեղծել է, նրանից առաջ մեկ այլ կար, որը կեղծել է, որն է ճանապարհը այս վիճակից դուրս գալու համար։ Նման ասացված կա, զենքը չի կրակում, միայն այն պահին, երբ որ կրակողը մտածում է, կրակի թե ոչ, նույնն էլ ընտրակեղծիքներն են, եթե մարդիկ կեղծում են, ընտրակեղծիքների դեմ պայքարելը հնարավոր չի, դուք պիտի պայքարեք, որ մարդիկ չկարողանան կեղծել, շատ տեղական հանգամանք է ու շատ մեծ տարբերություն է, կեղծարարը պիտի չկարողանա կեղծի։ Եթե մենք լավ հասկանանք այս հանգամանքը, մենք կհասկանանք ուրիշ երկրների, ուրիշ ժողովուրդների փորձ, որոնք որ կարողացել են համաժողովրդական ջանքերով ստիպել գործող անօրինական վարչակարգերին հետ կանգնել կերծարարությունից, ստիպել են, սա էլ նույնն է, մեր ճանապարհն է։ Ինչ որն է մեխանիզմը դրա, այսինքն կա ինչ որ մեխանիզմ, ես չեմ ուզում ասել, որ հենց վաղը մեխանիզմը քաղաքացիական շարժումներն են, քաղաքացիական շարժումներ, որոնք որ դնում են հիմնական խնդիր, որ այս երկրում պիտի գոյություն ունենա ազատ ընտրությունների մեխանիզմ, որպես առաջին քայլ դեպի համադրական պետության հաստատումը, առաջին քայլ, այո, եւ միասնական ջանքերով հասնում են դրան, որ պարտադրում են ուլտիմատում գործող իշխանություններին։ Դա եղել է, դա փաստ է։ Մեր մոտ ինչ է եղել միջև հիմա։ Ամբողջ ակտիվությունը հասարակության ուղղվում էին դիմադրել ընտրակերտիկներին։ Եվ ղեկավարում էին նման շարժումներ, քաղաքական ուժեր, կուսակցություններ, կամ կուսակցական միավորումներ, կամ կուսակցություն, որոնք որ ունեին զուգահեռ իրենց խնդիրը, ոչ միայն պարտադրել իշխանություններին զերծ մնալ ընտրակեղծիքների, իսկ կամ պայքարել ընտրակեղծիքների դեմ, այլ գալ իշխանության, ասենք ժողովրդի խնդիրը եղել է ազատ ընտրություններ ապահովելը, ղեկավարող ուժերի խնդիրը եղել է իշխանության գալը։ Այստեղ ես կարծում եմ մենք ունեցել ենք գործ մի իրավիճակի հետ, ոչ թե պրոցեսների հետ, որտեղ ժողովրդի հաշվին ղեկավարող ուժը փորձում էր առանց ազատ ընտրությունների գալ իշխանության։ Սա դատապարտված երևույթ էր, դրա համար Հայաստանում 15 տարի ալիկոծվում է հասարակությունը, ահռելի էներգիա է ծախսվում և ոչ մի արդյունք չկա, որովհետև որևէ կուսակցություն չի պայքարի, որ երկրում լինի ազատ ընտրությունների մեխանիզմ և այդ ընտրություններում ուրիշ կուսակցություն գա իշխանության։ Սա ամենաառատավոր երևույթն է, որը եղել է Հայաստանում։ Դրա համար է, որ ուրիշ երկրներում մարդիկ դա շատ ավելի շուտ են հասկացել և ղեկավարվում էր քաղաքացիական շարժումը մարդկանցով, որոնք խնդիր չեն դրել գան իշխանության։ Նրանք լուծել են բուն խնդիրը, բուն։ Այո,
Այսինքն դուք ասում եք, որ ընդդիմությունը այլևս ի վիճակի չէ իշխանությունների ձեռքը բռնել կամ թույլ չտալ, որպեսզի ընտրությունները կեղծվեն, եւ դա կարող է միայն անել ակտիվ քաղաքացիական հասարակությունը։ Իսկ այդ քաղաքացիական հասարակությունը ով պիտի ղեկավարի։ Մենք ասում ենք քաղաքացիական, բայց ի խորքում դա նույնպես քաղաքական է, չէ՞, այդ պայքարը։ Եթե կոնցը մեր մոտ, չգիտեմ ինչու ամեն ինչ խառնված է իրար, քաղաքացիական հասարակության խնդիրը դա մի խնդիր է։ Քաղաքացիական պայքարը դա լրիվ ուրիշ բան է։ Լրիվ ուրիշ բան։ Հասկանում եք, մենք պետք է շատ լավ հասկանանք դա ինչ է։ Դա ոչ կուսակցական պայքար է։ Դա կապ չունի բարձր քաղաքացիական գիտակցության հետ։ Քաղաքացիական պայքարներ եղել են Աֆրիկայում, երկրներում, որտեղ մարդիկ ընդհանրապես չգիտեին ինչ է նշանակում դեմոկրատիա, լիբերալիզմ եւ այլ։ Քաղաքացիական պայքարը նա է, երբ որ մարդիկ դնում են խնդիր, հասկանում են այդ խնդրի էությունը, միավորվում են, գտնում են ձևեր, այո, եւ լուծում են այդ խնդիրը։ Մենք ունեցել ենք, չէ՞, այդպես պայքար, Ղարաբաղյան պայքար։ Այո, բայց դա մի էպիզոդ էր հայոց պատմության վերջին հարյուրամյակ ընթացքում, լավ օրինակ էր, եւ պիտի նաեւ հաշվի առնենք, որ այդ պայքարը սկսվեց այն ժամանակ, երբ որ հիվանդ մեռնող կայսրություններ եւ այդ պայքարը չջարդվեց։ Ես պատկերացնում եմ, եթե խորհրդային միությունը հիվանդ չլիներ, եւ եթե զուգահեռներ ենք անցկացնում, ես կարող եմ ասել, որ այսօրվա իշխանությունները, այսօրվա հանրապետականները, որոնց շատ դեպքերում օգտագործում են համակարգի իմաստով օգտագործում են քրիա օլիգարխիկ, այնքան ուժեղ է, այնքան հզոր է, որ ուղակի թույլ չի տա եւ բնում կխեղտի որևիցե քաղաքացիական շարժում։ Դու գուցե ճիշտ եք, ես շարժման բնույթից եմ խոսում, դուք հարց տվեցիք, ինչ է նշանակում այս շարժումը, ես ասում եմ, սա է այդ շարժումը։ Այո։ Որտեղ, եթե անգամ մասնակցում են այս կամ այն կազմակերպություններ, քաղաքական ուժեր, այդ ուժերը ենթարկվում են այդ շարժմանը, հասկանում եք։ Նման բան մենք տեսանք 2000 թվականին Սերբիայում, երբ որ երիտասարդական շարժումը պարտադրեց զուսակցություններին ենթարկվել շարժմանը եւ զերծ մնալ ռեժիմի հետ համագործակցությունից։ Հայաստանում նույն վիճակն է։ Մենք բոլորս գիտենք, որ զուսակցությունների մեծ մասը այլուն իրենց խնդիրները լուծում են գործող վարչակազմի հետ։ Այո, տեսնում եք, բայց չէ որ սա նույնն է, սա ռեժիմի էությունն է։ Եթե դուք դրա համար եմ ես ասում, եթե կա կուսակցություն քաղաքացական շարժման մեջ, դուք արդեն չգիտեք ինչով է վերջանալու ձեր գործնությունը։ Մենք տեսանք, չէ՞, 2008-ին մի խումբ կուսակցություններ պայքարում էին իշխանության համար, օգտագործելով ժողովրդական ալիքը մեծ։ Ուրիշ կուսակցություններ օգտվում էին այդ վիճակից, լուծում էին իրենց խնդիրը ռեժիմի հետ։ Պարզ մեր աչքի առաքելով։ Այո, պարզ առևտուր էր, ճիշտ է։ Այո, մյուս իրավիճակում դուք կտեսնեք նույնը։ Դրա համար է, որ կուսակցություններից զերծ մնալն է քաղաքացիական շարժման խնդիրը։ Պարոն Սարգսյան, երբ որ մենք բոլորս Հայաստանում ապրող մարդիկ ենք, շփվում ենք բնակիչների հետ, քաղաքականապես ինչ-որ չափով ակտիվ ենք, միջինից գովես չընչի, միջինից բարձր ինտելեկտուալ կարողություններ ունենք, եւ այս պայմաններում, երբ որ դուք վերլուծություն եք կատարում, տեսնում եք, որ իրոք Հայաստանում կա օթուն գոնե, կա այդ շարժումը, որը կարող է Հայաստանը տանել միտեղ, երբ որ արդեն գոնե հաջորդ ընտրություններում չի ստեղծվի այն վիճակ, ինչ որ մենք ունենք այսօր, այսինքն այն վիճակ, երբ որ ընտրություններից առաջ անիմաստ է, այսինքն ընտրություններից առաջ ընտրությունների արդյունքները արդեն կանխորոշված են, դուք դա զգում եք։ Նման վիճակ ստեղծվում է այն պահին, երբ որ պատրանքները վերջանում են, երբ որ հասարակությունը գնահատում է իր անցած ճանապարհը, չէ՞ որ հասարակությունը ահռելի գործունեություն է կատարել 15 տարվա մեջ։ Մարդիկ պիտի հասկանան, որտեղ են իրենք սխալվել, ինչու չի ստացվել։ Այդ ժամանակ կդրվեն նման խնդիրներ։ Հիմա էլ արդեն Հայաստանում վերջին տարիները քաղաքացիները էլ չեն նայում աջ ու ձախ։ Նրանք արդեն իսկ չեն խնդրում ոչ մեկից, նրանք ձևավորում են խնդիրները, կարևոր իրենց համար, եւ պարտադրում են գործող վարչակազմին, որ նրանք լուծեն այդ խնդիրները։ Որևէ տարբերություն չկա, եթե Հայաստանի հասարակությունը երբևէ դնի այն խնդիրը, որ այս երկրում պիտի լինի
ազատ ընտրությունների մեխանիզմ, նա պարտադրելու է գործով ռեժիմին, որ նրանք ընդունեն դա, դրանով իսկ վերջ դնելով ռեժիմին. Սա միակ խնդիրն է, միակ խնդիրը, որ եթե դուք պարտադրեք ռեժիմին, դա նշանակում է, որ ռեժիմը վերջացավ. Պարոն Սարգսյան, եւս մեկ հարց եւ ավարտում ենք, ի՞նչ եք կարծում, որը պիտի լինի այն հարցը, այն միավորողը, որը մարդկանց համար, մարդկանց սրտերին մոտ պիտի լինի. 88 թվականին օրինակ կար դա, չէ՞, կորուսյալ հայրենի, կորուսյալ տարածքներ եւ հայերը միանգամից դուրս եկան փողոց եւ պահանջեցին, այսինքն կար մոբիլիզացնող գործոն, այսօր այդ գործոնի անունն ի՞նչն է, արդարություն, ազատություն, որն է այն բառը, որի շուրջ պիտի հայ ժողովուրդը համախմբի։ Չէ, դուք ասացիք, ազատություն, արդարություն, այդ բոլորի մեջ էլ կա, բայց դա քիչ է։ Երբ որ մենք խոսում ենք ինչ գաղափար պիտի մեզ միավորի, ես կարծում եմ մենք այստեղ ամենամեծ սխալ ենք անում։ Պետք է տեսնել, ի՞նչ խնդիր է մեզ միավորում, ո՞ր խնդիր։ Երբ որ դուք խնդիրը դնեք, գաղափարները գալու են հետո եւ միավորելու են մարդկանց։ Շատ շնորհակալություն, հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք ռազմավարական եւ ազգային հետազոտությունների հայկական կենտրոնի ղեկավար, քաղաքագետ, փորձագետ Մամբել Սարգսյանի հետ, մնացեք Civilnet-ի հետ։ Շնորհակալություն։